Խաչքարերը, որ տեսնենք, իրենց օրինակով խաչքարերն ու տապանաքարերը 15-18-րդ դար են թվագրվում։ Այս խաչքարին, որ մի քիչ ես կողմ գա, եկեք ցույց տամ համառոտ խաչքարից մի երկու բան։ Ասեմ, տեսեք, խաչքարն ունի երամաս կառուցված, երևում քիվն է։ Այստեղ խաչն է, կենտրոնում է վարդյակն է։ Պատկերացրեք, երկիրն է, խաչն է, երևում արդեն երկիր։ Երկիրը, խաչը ու երկինքը։ Այստեղ ուշադրություն դարձրեք, այստեղ պատկերված է Քրիստոս։ Այս Քրիստոս ամենակալ գահին, այստեղ էլ 4 ավետարանիշների նշաններն են։ Թուլը կամ եզը, Ղոկասի ավետարանը, որը Քրիստոսի զոհաբերությունն է խորհրդանշում, այստեղ կամ մարդը, Մատթեոսի ավետարանը, որը Քրիստոսի երկրային կյանքը, արծիվը, Հովհաննեսի ավետարանը, որը հարությունն է նկարագրում, եւ այստեղ արգոցը արդեն Մարկոսի ավետարանը, Քրիստոս որպես երկնային թագավոր։ Պատկերացրեցիք, երկիրն է, խաչի խաչելության միջոցով մարդը մաքրագործվեց մեղքերից, բարձրացավ, ասավ Աստծուն։ Նարեկացին ներքևում մարդն էր, Մատյանի միջոցով մարդը մաքրագործում էր մեղքերից, բարձանում էր դեպի Աստծուն։ Այսքան համառոտ էս էլ տապանաքարեն է, որ ուշադրություն դարձրեք, հիմնականում տապանաքարերը 15-18-րդ դարում են առաջանում, ինչի համար, որովհետև տապանաքարը սկզբից առանձին էր խաչքարն առանձին, տապանաքարի վրա խաչաքանդակ չկար։ Հետո արդեն 15-րդ դարում, երբ որ հայկական իշխանությունները արդեն այս տարածներում վերանում են, մարդիկ ոնց որ թե ֆինանսապես ավելի աղքատ են դառնում։ Այդ ժամանակ խաչքարն ու տապանաքարը միավորվում են, ինքը բարձրանում է, դառնում է ունենալով երկու խորհուրդ, եւ խաչերն են առաջանում, եւ արդեն ինքը նաեւ տապանաքարի խորհուրդ է ստանում։ Այսքան համառոտ չփորձեմ ենթադրում եմ, որ տարածքում 5 եկեղեցի է եղել, դրա համար հենց այստեղ կառուցել են։ Հավաքվեն 3 սենյականոց բնակարանում կամ չգիտեմ ոնց, չէ՞, ինչ որ մի ռեստորանի մի սրահում եւ ծննդյան օրից։ Մենք գտանք շատ լավ, ոնց որ ապրում ենք, այդպես ենք ապրում, բաց ապրում ենք համաձայնեք, համայնքային կյանքով ենք ապրում, եւ համայնքային կյանքով առաջացավ նաեւ մեր այս լավ առիթը, որովհետև ծնունդ ես, դու չես որոշել, ենթադրում եմ, չէ, որ ծնունդի հետ կոդեր առաջ մի ճանապարհ բացվել, կյանքը անցկացնել այնպես, ապրել այնպես, չէ, ինչպես Աստված կարողա, հա, օշտիկես, եւ ահա մենք գտանք շատ ճիշտ եղանակ։ Ես չգիտեմ 2022-23 ուսումնական տարում հիմա որ հանկարծ ուզենա որևէ մեկը շեղվի, ի՞նչ ենք անելու, սուզի։ Նախ շատ կտխրենք, կվշտանանք, չէ՞։ Հետո ի՞նչ պիտի անենք, պիտի փորձենք իրեն նորից, փորձենք նորից ոգևորել, փորձենք գրավել, որովհետև այդ ճիշտ նախագծից ասեմ։ Եվ սա մի պարտավորությունն է, որ այս ուսումնական տարին բոլորս ապրենք մեր առավելագույն հնարավորություններով, առավելագույն։ Այդ նշանակում է, որ իրար կարիք զգանք, չէ՞։ Այսինքն ամեն մեկիս ծննդյան օրը առիթը հանդիսանալու, սկսել մի նոր աշխատանք, որը արժանի է, հա, քո զարգացման, ուժերի այդ ծաղկման բանին համապատասխան լինի։ Ես այսպես եմ պատկերացնում։ Իսկ այս գործը, որ մենք այսօր հայտարարում ենք, հայտարարեցինք, առավոտվանից ենք հայտարարում, հա, Սևանի հետ կապված խնդիրների լուծումը, իրականում մեր սևաստացի համայնքի
աշխատանքների կենտրոնում է եղել միշտ, ապրեք։ Տեսեք, ով կպատկասեց, որտեղ է, Բանգլադեշում սենց տեղ չկա, բայց մյուս կողմից այսքան երեխա ուսուցիչ, այն էլ իրար հարազատ, բենակ Բանգլադեշում կարելի է պատկերացնել, այ քեզ հանելու, հիմա թող հեռուստադիտողը, չէ, թող որոշ, թող մենք որտեղ ենք գտնվում։ Ճամբարում ենք Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի, այս Սևանի ափին ենք մենք, ահա, համեցեք, ինչ ենք մեքենան թողեք, հա, ու դուք լոտքով այդ փողոցից տեսնում եք, չէ, փողոցից այդ ճանապարհն էլ այրևում, տեսնում եք, գետի ափով, լողափը տեսնում եք, լողում են մարդիկ, այնտեղ լողացեք, այսենց ափով բարձրացեք։ Անյաս ծեսը էս հարթակում արեցին, իդեպ պարտադիր չի եկեղեցու պսակով անցնել, բայց եթե անգամ որպես աղոտ մի անգամ հարսանքավորներով, չէ, եկեղեցում աղոթեն, չէ, եւ այս աշխարհիկ հարթակի վրա գնա այդ ուրախությունը, արդեն ինքը կդառնա շատ լավ ծիսական կենտրոն եւ հարսանիքին կարելի անվանել ավանդական, համաձայն եք, ահա, որովհետեւ դե քաղաքացիական օրենսգիր կա, սա կա, իրար այդ հակասության մեջ են մտնում, բայց այդ դեպքում արդեն այդ հակասությունը չի լինի, կլինի հարսանյաց ուրա, հլը տեսեք, հլը տեսեք որոշները բանի վրա, այս դիրքը շատ լավա ինչով, որ ոչ մի լար չկա, նայեք տեսեք, այսպսի դիրք չկա, որ Հայրիվանքը այսպես մաքուր երևա, տուրիստը որ գնում է ինքը սա չի տեսնում, ինքը չի տեսնում, չէ, այդ ահար ուսուցչուհին, բարի ուսուցչուհին, Կարինե ջան, ուրես, ահա, Կարինեն, ահա, եվ իր ընդրյալ Արտուրը ներեխություն,
հոկտեմբերին մեր օրացույցով, հոկտեմբերի 7-ով արդեն արձանագրել ենք։ Եվ մենք հիմա այս տեսական հարթակում, հա, սկսում ենք պատրաստությունը։ Սյուս, այդ մեր հարսանյաց ծեսի պատրաստությունը հոկտեմբերի 7։ Օրուր բաթ, հա։ Այո, հարսանի կամեր։ Հարսանի կամեր։ Շատ լավ, դեռ։